Քրիստոս արյավ իմերելոց, ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Սիրելիներ, լինում են մարդիկ, ովքեր ասում են, որ դե լավ, բոլոր պատվիրաններն ու օրենքները պահում ենք, թողես մի հատն էլ խախտած լինի, ինչ կլինի որ։ Այդպես չէ, սիրելիներ։ Երբ մարդը օրինապահ է, նա օրենքի բոլոր կետերն է պահում, նա օրենքին ամբողջությամբ է ենթարկվում։ Նույնը նաև հոգևոր կյանքի մեջ է։ Երբ մենք հոգևոր կյանքի մեջ պատվիրանապահ ենք, այնպես չէ, որ պիտի ասենք, քանի որ 10 պատվիրանը պահում ենք, այս մեկից կարելի է հրաժարվել, այս մեկը չպահել, կամ ոչինչ, այդ մեկն էլ թող այդպես լինի։ Ոչ, դա խապկան է, սիրելիներ։ Մարդը պիտի ցգտի ամբողջ պատվիրանապահության մեջ, լինի իդեալական, լինի լավը, ամբողջական և կատարյալ։ Այնպես որ այսօրվա ընթերցումը, սիրելիներ, Հակոբոս Առաքյալի նամակից այս օրինապահության մասին է։ Նա, ով պահում է ամբողջ օրենքը և միայն մեկ բանով սայթակում, պարտապան կլինի ամբողջ օրենքին, որովհետև նա, ով ասաց, թե մի սպանիր, նաև ասաց, թե և մի շնացիր, քանզի եթե չսպանես, բայց շնանաս, հանցավոր կլինես օրենքի առաջ։ Այնպես խոսեք ու գործեք, որպես թե ազատության օրենքով եք դատվելու, քանի որ անողորմի հանդեպ անողորմ դատաստան է լինելու, մինչդեռ ողորմածությունը բարձրագլուխ պարձենում է դատաստանի առաջ։ Այո, սիրելիներ, այնպես որ մի մտածեք, որ մեկ փոքրիկ խախտումը իրենից ոչ մի բան չի ներկայացնում է, որովհետև ամբողջ օրենքի առջև պիտի պատասխան տանք։ Բայց եթե մենք յուրաքանչյուր մեկս ապրենք ազատության մեջ, հասկանալով, որ օրենքից բարձր կա Քրիստոսի սերը և նրա ներկայությունը մեր կյանքի մեջ, ինձ թվում է, որ մենք այլևս կարիք չենք ունենա զատորոշելու, այս օրենքը պահենք, այս մեկը չպահենք, այս մեղքը մեծ է, այն մյուսը ավելի փոքր։ Սա խապկանք է, կենտրոնանանք մեր հոգևոր կյանքին, ապրենք Տիրոջ սիրո և շնորհի մեջ և կարողանանք իրապես հավատարիմ լինենք այն պատվիրաններին, որ Տերը սահմանել է մեր իսկ ավելի լավը լինելու համար։ Քրիստոս արյավ իմերելոց, ձեզ և մեզ մեծ ավետիս։